Հունիսի 2-ին ժամը 23:20-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում ծառայություն կատարելիս Ռաֆու փողոցում հայտնաբերելու թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով ոստիկանության Մալաթիայի բաժին բերման են ենթարկել Երևանի բնակիչ 22-ամյա մի երիտասարդի։ Նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված մոխրացած հետքերով կաթուցիչ եւ ծալովի դանակ։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը թմրամիջոց է, որը պահում էր իր օգտագործման համար։ Նշանակվել են դատաքիմիական և դատաքրյագիտական փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։